Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի նախասրահը սովորաբար մարդաշատ է համերգային երեկոյի շտապող արվեստասերներով։ Այս անգամ, սակայն, գլխավոր միջոցառումը հենց այստեղ էր՝ գունանկար, քանդակ, խեցեգործություն և դեկորատիվ կիրառական արվեստ Հայաստանի պատմական անցյալը մայրաքաղաքի երաժշտական ու արվեստի դպրոցների, մշակույթի կենտրոնների, կերպարվեստի խմբակների սաների գունապնակով և պատկերացումներով ներկայացվեց Երևանյան ամառ 2015 միջոցառումների ծրագրի շրջանակում «Իմ պատմական հայրենիքը» խորագրով մրցույթի ամփոփիչ ցուցադրությանը։ Ամբողջ կտրվի տեսարաններ են, կան նաև գյուղական միջավայր, ընդհանուր կյանքն է Հնադարյան հայերի։ Շատ եմ սիրում հայոց պատմություն, հին աշխարհի պատմություն, այդ պատճառով էլ նկարների մեջ շատ եմ օգտագործում հին աշխարհի սիմվոլներ։ Նախապես ներկայացված ավելի քան 200 աշխատանքներից մասնագիտական ժյուրին ընտրեց 50-ը։ 4 անվանակարգերով առաջին 3 տեղերը զբաղեցրած աշխատանքներից բացի, ցուցահանդես մրցույթի բոլոր մասնակիցներին հանձնվեցին խրախուսական մրցանակներ։ Չէի սպասում, որ կարժանանամ առաջին մրցանակի, ամառ առջևում է կփորձեմ նորանոր գործեր։ Նկարչական խմբակը 11-ամյա Անին կերպարվեստի դասընթացներով է փոխարինել արդեն 1 տարի։ Նրա աշխատանքը այն 4 գործերից մեկն է, որը մրցույթի արդյունքներով արժանացել է մեծ մրցանակի։ Մտահղացումը այսպես է եղել, երբ որ ես մտածում եմ, որ յուրաքանչյուր մարդ ունի իր պահապան հրեշտակը, որը իր ամբողջ կյանքում օգնում է իրեն դժվար պահերին։ Սակայն 1915 թվականի չարիքն այնքան շատ էր, որ պահապան հրեշտակները իզորու չէին մարդկանց պահպանելու։ Ապագա նկարիչներից ու քանդակագործներից շատերի համար սա առաջին մրցանակն էր, ինչն էլ ավելին հասնելու նոր ճանապարհ է։ Ամառային հանգստի շրջանն էլ այդ ուղղությամբ աշխատելու և նոր գործեր ստեղծելու լավ հնարավորություն։ Կարևոր է, որ մայրաքաղաքում այսպիսի նմանատիպ միջոցառումներ տեղ ունենան։ Զարգանա մեր հասակակիցների մշակույթային կյանքը, ինչպես նաև գիտելիքները, ինչպես չափով նաև ճաշակը ձևավորի, որը շատ կարևոր է ներկայումս։ Չնայած Երևանյան ամառ 2015-ը բազմաթիվ հետաքրքիր միջոցառումներ է առաջարկում տարիքային տարբեր խմբերի ու հետաքրքրությունների տեր մարդկանց, սակայն ծրագրում ընդգծված է հատկապես երեխաների համար ամառային հանգիստելի արժեք դարձնելու նպատակը։ Հերթական միջոցառումն Աջափնյակում էր, ուր կենտրոնական զբոսայգում էին հավաքվել ոչ միայն աջափնյակցիները։ Անակնկալներով երեկոն ընթացավ զվարճալի խաղ մրցույթներով, երաժշտական ու պարային կատարումներով, ծաղրածուների, ձեռնածուների ու աճպարարների հնարքներով։ Ես այստեղ եմ ընկերներիս հետ։ Շատ լավ ժամանակ անցնում։ Սիրում եմ, որ այստեղ լինում են այսպիսի միջոցառումներ։ Երեխաները ուրախանում են բոլորը, իմ աղջիկներ միջոցառում են արել բոլոր բալիկների եւ մեծերի համար, դա շատ մեծ բան է։ Ամառվա շոքին շատ լավավոր է, այսպես միջոցառում են կազմակերպել եւ փոքրիկ երեխաները շատ են ուրախանում։ Երևանյան ամառ երամսյա ծրագրի առաջին ամիսը մոտենում է ավարտին, սակայն առջևում դեռ մի շարք նոր ու հետաքրքիր միջոցառումներ են։